Էս մեր երկրագունդն ա, իսկ դու երբևէ մտածել ես, թե ինչ կլիներ, եթե մի օր ջուրը ցամաքի հետ տեղերով փոխվեր։ Ուրեմն 2024 թվականի էս ֆիլմում ամեն ինչ սկսվում ա նրանից, որ սովորական մի ընտանիք դուրս ա գալի բաց ծով իրանց որդու ծնունդը նշելու։ Բայց գիշերվա սարսափելի փոթորիկից հետո իրանք արթնանում են ու տեսնում են իրանց նավը ցամաքի վրա։ Երկրի մագնիսական դաշտը փոխվել ա, իսկ օվկիանոսը կիլոմետրերով հետ ա քաշվել։ Знаете, что случилось? Инверсия магнитного поля. Ինչքան է տարօրինակ հնչի, հիմա իրանք ստիպված են ոտքով օվկիանոսի հատակով քայլեն կիլոմետրեր, մինչև կգտնեն իրանց փրկությունը, բայց ճանապարհին լինելու են շատ փորձություններ։ Բայց ամենավատը էդ չի։ Ջուրը շուտով հետ ա գալու ու էդ կլինի վերջի մակընթացությունը։ Что это за твари? Обитатели глубин. Они вышли на охоту. Իսկ ըստ քեզ կկարանան իրանք փրկվեն, թե չէ։ Եթե հետաքրքրեց, ուրեմն ասեմ, որ ֆիլմը ամբողջությամբ ու բարձր որակով գցել եմ մեր Telegram ալիք։ Հղումը bio-յում։ Կարաս գտաս, նայես, կիսվես, չգիտեմ։ Իսկ եթե քեզ դուր եկավ էս ֆորմատը ու ուզում ես շարունակենք, ուրեմն կոմենտներում սպասում եմ արձագանքներիդ։